Ննջեքաղաղությամբ մենք ձեր գործը շարունակում ենք կարգախոսի ներքո, Արցախի և Հայաստանի երիտասարդությունը հարգանքի տուրք է մատուցում ապրիլյան պատերազմի օրերին ընկած հերոսների շիրիմներին։ Արցախի երիտասարդության առաջարկին անմիջապես արձագանքեցին Հայաստանի սպորտի և երիտասարդության ու Լեռնային Ղարաբաղի մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունները։ Ես կարծում եմ, որ սա կարևոր նախաձեռնություն է, համարամատ, որ նախաձեռնությունը եկել է արցախցի երիտասարդների կողմից, սա ցույց է տալիս, որ ունենք սերունդ, որը հետագա տարիների ընթացքում նույն պատրաստականությամբ, նույն ոգով կանգնելու է սահմանին։ Լինել այնպիսին, ինչպիսին էին մեր օրյա հերոսները, ապրիլյան պատերազմի հերոս նահատակների սխրանքները ոգևորել են երիտասարդությանը, Հայաստան ժամանած ավելի քան 100 երիտասարդներ խոնարհվում են Եռաբլուրում ու միաբերան հաստատում, զոհվածների գործը կիսած չի մնալու։ Միշտ ունենան ուրանց կողքին ու ոչ մի հերոս մոռացվելու չի, ուրանց գործն էլ շարունակելու ենք, որովհետև ուրանց գործը պիտի չկիսատ մնա, Ղարաբաղը մերն է ու միշտ էլ մնանա մերը։ Ես ապրել եմ Ղարաբաղում, Բերձորում եմ ապրել և ավարտելով համալսարանս անպայման վերադառնալու եմ իմ Բերձոր քաղաքը և ուզում եմ Ղարաբաղում մշակութային կյանքը էլ ավելի ակտիվ դարձնել։ Ես կուզենայի, որ յուրաքանչյուր հայ կատարի իր պարտականությունը, այսինքն իր վրա դրած պարտականությունը, այդ իսկ ձևով մենք կկանխենք թշնամու առաջ խաղացումը դեպի մեր սահմանները։ Հայաստանի ու Արցախի երիտասարդներն իրենց պարտքն են համարում պարբերաբար այցելել զոհվածների ծնողներին ու հերոսների շիրիմներին։ Եռաբլուր զինվորական պանթեոնից երիտասարդներն անմիջապես ուղևորվեցին տարվա երիտասարդական մայրաքաղաք հայտարարված Գյումրի։ Ապրիլյան պատերազմի օրերին Շիրակի մարզից 14 հայորդիներ իրենց կյանքը նվիրաբերեցին հայրենիքի պաշտպանությունը։ Գյումրիի 7 վերկ եկեղեցու մի հիշատակ զոհերի կկատարվի հոգեհանգստյան կարգ։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին ալիք։